Ողջույն, սիրելի հետևորդներ, ահա ձեզ եմ ներկայացնում իմ 4-րդ կատալոգի գնումները, ասեմ ձեզ, սա գնումների մի մասն է, այստեղ շարունակություն էլ ունենք, տեսեք, բարձերը, տեսեք, այստեղ կա ամեն ինչ ձեր տան, ձեր առօրյա օգտագործման համար, տեսեք, ինչ եմ վերցրել ես, հիմա ես ձեզ ցույց կտամ, ինչից եմ ես ինքս օգտվում։ Այս ամենը, որ տեսնում եք, բոլորը ինձ համար է, մեր տան համար է, ես օգտվում եմ մեր առօրյա գնումները կատարելով իմ սեփական խանութից առանց ինչ-որ խանութ հաճախելու, իմ գրասենյակում կամ իմ տանը նստած, ես իմ online խանութից օգտվում եմ, պատվիրում եմ ինձ անհրաժեշտ ապրանքները և ստանում եմ, օգտագործում եմ որակով և անվնաս ապրանքներ և դրա դիմաց ստանում եմ նվերներ, ստանում եմ բալեր, ստանում եմ նաև եկամուտ։ Տեսեք, հիմա ես ձեզ ցույց տամ ավելի մոտիկից, տեսեք ինչից եմ ես օգտվում, հեղուկ օճառ, այն որ մշտական մարդիկ օգտվում են, ձեռքի կրեմ, բերանի ողողիչ, ասեմ շատ լավն են ու մշտական ես օգտագործում եմ, նույնիսկ ատամի ցավի ժամանակ այն անցկացնում է ատամի ցավը, կոդերը նաև 2293, իմ սիրելի ձեռքի կրեմը, ապլիպիխայի բալզամը, որը ես շատ եմ սիրում, արտիկուլն է 2187, հեղուկ օճառները բոլորն էլ շատ սիրում եմ, ամեն անգամ տարբեր հոտերի պատվիրում եմ ու շատ լավն են, արտիկուլը 1911, տան օդափոխիչը, որը մշտական էլի օգտագործման, մեր օգտագործման համար շատ լավն է, երկար պահպանում է հոտը և այս տեսակը վերացնում է ծխախոտի հոտը, արտիկուլը 1129, թրաշվելու համար նախատեսված փրփուր վենտ ավենձյուր հավաքածուից է, կոդը 0500, ինչ եմ այստեղ վերցրել, տեսեք, ես վերցրել եմ մեր վարյո շարքից այս երկու հրաշք շիճուկները, որը միշտ ուզեցել եմ վերցնեմ և չեմ վերցրել, այս անգամ պետի փորձեմ և անպայման կկիսվեմ իմ կարծիքով, մեկը մաշկի փայլը, մաշկի գույնն է կարգավորում, մյուսը անցի ստրեսն է և այն վերացնում է հոգնածությունը, դեմքի հոգնածությունը, ավելորդ լարվածությունը և դրա հետ մեկտեղ վերցրել եմ նաև կոպերի համար նախատեսված կրեմը վարյո շարքից, որը մեր Մարինեի խորհրդով եմ վերցրել, մեր գերմանաբնակ խորհրդատուի, նա շատ հավանում է այս շարքը և խորհուրդ է տալիս օգտվել, իր խորհրդով եմ վերցրել այս կոպերի կրեմը, այստեղ վերցրել եմ տանալնի կրեմ, որը յուղոտ մաշկի համար է նախատեսված, ասեմ, որ այն շատ մաչելի է և շատ որակով, շատ լավն է, վերցրել եմ այս գեղեցիկ շրթներկները, երկուսն էլ շատ սիրում եմ, մեկը մեր անփայլ մատվի շրթներկն է և երկար կայուն մնացող, ունենք տարբեր գույներ, ես վերցրել եմ կոդը, արտիկուլ 40463, և վերցրել եմ այս մյուս գլեմփիմ շարքի մեր շրթներկը, որը էլ ես վերջին օրություններից է, տեսեք ինչ հաճելի երանգունի, վերցրել եմ մեր սիրելի Արփինե Հակոբյանի խորհրդով այս եղունգների կաթիկը, նա շատ է հավանում կալցիվոյ մալաչկոն, ասում է, որ շատ արտակարգ է եղունգների համար, ամրացնում է, իսկ ես ուզում եմ մի փոքր եղունգներս խնամել, որովհետև շատ շուտ կոտրվում է, այս Արփինեի խորհրդով եմ վերցրել, անպայման կփորձեմ և ձեզ կասեմ,
Այստեղ տեսեք, վերցրել եմ իմ շատ սիրելի խոհանոցի հեղուկը, որը էլի ամեն անգամ տարբեր հոտեր եմ վերցնում, արտիկուլը 11210, որ վերացնում է ձկան, մսի, սխտորի, սոխի եւ այլն խոհանոցում ինչ օգտագործում եք, վերացնում է այդ հոտերը։ Ես այս կոդերը չասացի, այստեղ կալցիվոյ մալաչկոյի կոդը 7751, անպայման փորձեք, մեր Արփինեն շատ գոհ է։ Վերցրել եմ իմ շատ սիրելի կրեմներից մեկը, Ադբիլուիշի կրեմը, որը երկար ժամանակ օգտագործելու ընթացքում վերացնում է լրիվ դեմքի լաքաները, պեպենները եւ ավելորդ հետքերը, գույնը բացում եւ հավասարեցնում է։ Վերցրել եմ նորից իմ շատ սիրելի մազերի յուղը սալոն շարքից, որը շատ եմ սիրում, եւ առանց այս յուղի ես չեմ պատկերացնում մազերի խնամքը։ Արտակարգ յուղ է, շատ երկար օգտագործվում է եւ ասեմ, այս յուղի շնորհիվ նույնիսկ մազերը սկսում է երկարել, որովհետեւ այն բուժում է մազածայրերը։ Կոդն է 8215։ Այստեղ վերցրել եմ մեր տղամարդկանց շարքից մազերի հարդարման եւ մուրուքի եւ մազերի հարդարման համար գելը, սա իմ տղան է շատ օգտագործում եւ սիրում մազերի համար, եւ անտիպիսպիրանտը թեվատակի։ Վերցրել եմ կոշիկների համար նախատեսված պաշտպանիչ, այս հոտից պաշտպանող այս դեզադարանտը։ Այստեղ, ինչպես տեսնում եք, ամբողջը տան մաքրություն է, որ ես մշտական իմ օգտագործման համար այս մաքրության հեղուկները մշտական կան իմ տանը, ես շատ սիրում եմ, եւ մեր տան մաքրությունը հեշտացնում է յուրաքանչյուր կնոջ աշխատանքը երակի ու քարակի անգամ։ Բոլորդ էլ ծանոթ եք, ինձ թվում է ծանոթացնելու, ներկայացնելու կարիք չկա մեր տան մաքրությանը։ Այս անգամ տուալետի համար որոշել եմ օգտագործել մեր գրենլի շարքի հեղուկը, որովհետեւ շատ են մարդիկ հավանում եւ խորհուրդ են տվել օգտագործել դա, չնայած մենք ունենք երկու տեսակի, որը ես մշտական օգտագործել եմ եւ շատ գոհ եմ, բայց այս անգամ փորձելու եմ գրենլի շարքինը։ Այստեղ հավանում եմ շատ լովե շարքի այս շամպույնը 400 մլ, արտակարգ փապկացնում է, ովքեր ունեն 4 մազեր, խորհուրդ եմ տալիս թող օգտագործեն լավ փապկացնող եւ շատ որակով շամպույնը, եւ քանի որ տան մեր տանը տարբեր մազեր ունեցող մարդիկ են, ես մի հատն էլ վերցրել եմ բոլոր տեսակի համար։ Լողանալու գելերը, մեր կրեմ գելերը, որոնք նույնպես շատ լավն են իմ մազերի ներկը, որ հիմա այս մազերի ներկը ավելի ուշուշ է լինում ակցիայով, դրա համար ես միանգամից 3 հատ եմ վերցրել, որովհետեւ հարմար էր եկել 4-րդ կատալոգով, և մեր դեպիլացիայի համար նախատեսված շերտիկները և դեպիլացիայից հետո օգտագործվող յուղը, որոնք նույնպես շատ լավն են։ Եվ իմ անբաժան լվացքի փոշին, որոնք արտադրվում են Գերմանիայում, ես մի քանի անգամ ասել եմ, ներկայացրել եմ, ինձ թվում է բոլորդ արդեն գիտեք, շատ լավն են, անվնաս փոշի է սպիտակ շորերի համար հիմնականում, չնայած այն ունիվերսալ է, կարող եք օգտագործել նաև տարբեր գույնի շորերի համար։ Եվ մեր գեղեցիկ տոպրակները, որը ես նույնպես շատ սիրում եմ մեր տոպրակները, եւ ունեմ տարբեր չափերի այսպիսի գեղեցիկ տոպրակներ։ Եվ վերջում անդրադառնամ մեր այս հրաշալի, այս գեղեցիկ փափուկ բարձերին, որը կարապի փետուրով եւ սինցիպոնով խառը խառնուրդ է բարձը, այն շատ փափուկ է, պրեսի տակ է, երբ որ բացում ենք վրայի ցելոֆանը, այն սկսում է ուրճել, շատ փափուկ է, շատ լավն է, վերցնողները շատ գոհ են, խորհուրդ եմ տալիս դուք էլ վերցնեք եւ ինքներդ փորձեք։ Այսքանն էր իմ 4-րդ կատալոգի գնումները, չնայած ասեմ, որ սա իմ գնումների մի մասն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, եթե ինչ-որ արտիկուլ բաց թողեցի և չներկայացրեցի, գրեք, ես անպայման կգրեմ այդ ապրանքի արտիկուլը։ Շնորհակալություն։